Հունվարի 4-ին հայկական կողմը պատասխանել է խաղաղության պայմանագրի ադրբեջանական կողմի առաջարկներին։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը տեղեկացրել է, որ ադրբեջանական կողմի հետ համաձայնվել են հունվարի վերջին դելիմիտացիայի հանձնաժողովների հանդիպում անցկացնել։ Հայկական կողմը սպասում է ադրբեջանի պատասխանին։ Կան հարցեր, որոնք բանավոր բանակցությունների ընթացքում համաձայնության էինք եկել, սակայն խաղաղության պայմանագրի տեքստում որոշակի հետընթացներ ենք տեսել։ Ակնկալում ենք բանակցությունների միջոցով հնարավորինս շուտ վերջնականացնել խաղաղության պայմանագիրը։ Բանակցությունների սեղանին ինչ կա և ինչ Հայաստանն է առաջարկում, Հայաստանի համար ստեղծվում են անվտանգության երաշխիքներ։ Անվտանգության խորհրդի քարտուղարը բացառել է որևէ միջանցքի հարցի քննարկումը Ադրբեջանի հետ։ Ադրբեջանցիները մեզ բանավոր խոսքերով վստահեցնում են, որ ընդունում են Հայաստանի Հանրապետության 4 սկզբունքները՝ սուվերենություն, իրավազորություն, փոխադարձություն և ավասարություն, և մենք բանակցությունների ընթացքում կարձանագրենք այս 4 սկզբունքները։ Թուրքիայի տրանսպորտի և ենթակառուցվածքների նախարարը հայտնել է, որ վերջին շրջանում Նիկոլ Փաշինյանի կողմից դրական ազդակներ են եղել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ։ ԱՄՆ Կովկասյան բանակցությունների հարցերի ավագ խորհրդական ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահ Լուիս Բոնոն Երևանում Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի հետ զրուցակիցները քննարկել են տարածաշրջանային անվտանգության վերաբերող հարցեր։ Անդրադարձ է կատարվել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Ադրբեջանում ԱՄՆ դեսպանատան Մամուլի քարտուղարը ի պատասխան ադրբեջանական գործակալության հարցմանը հայտնել է, որ Լուիս Բոնոն հաճախ է այցելում տարածաշրջան քննարկելու ԱՄՆ աջակցությունը խաղաղ գործընթացին և կայուն և արդար խաղաղության հասնելու ուղիները։ Մենք պատրաստ ենք օգնել ցանկացած գործընթացի, որը խաղաղություն և կայունություն կբերի հարավային Կովկասի ժողովուրդներին։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Սարգիս Խանդանյանը հայտնել է, որ Երևանը պատրաստ է Բաքվի հետ քննարկել մաքսային ու սահմանային դյուրացված ռեժիմը, բայց ոչ անխոչնդոտ անցման հարց։ Պատգամավորի դիտարկմամբ դրանք այն կարմիր գծերն են, որոնք Հայաստանը չի կարող ուղղակի զիջել։ Բաքվում տեղի ունեցել Վագիվ Խաչատրյանի վերաքննիչ բողոքի քննության դատական նիստը։ Բաքվի վերաքննիչ դատարանի դատավոր Հասան Ահմեդովի նախագահությամբ ընթացող դատավարության ժամանակ Խաչատրյանը ցուցմունք է տվել, երթվել, որ անմեղ է, ոչ մեկին չի ճանաչում, ով իրեն մեղադրում է, իսկ մեղադրական եզրակացության մեջ նշված է, որ նա սպանել է մարդկանց։ «Ես այնտեղ չեմ եղել», նշել է Վագիվ Խաչատրյանը։ Հերթական դատական նիստը նշանակված է հունվարի 15-ին։ Եթե չափահասես, հանձնելես տեսական ու գործնական քննությունները, ապա զենք ձեռք բերելու և կրելու թույլտվություն ունես։ Բացառություն են այն անձինք, որոնք նույնիսկ անզգուշությամբ զենքի գործադրմամբ հանցանք են գործել ու քրեական հետապնդման ենթարկվել։ Զենքի մասին օրենսդրություն, կիրառման և անվտանգության կանոններ։ Ահա այն, ինչ պետք է իմանալ տեսական քննության ներկայանալիս։ Դիտի հրացան եմ ձեռք բերել, որ տղաներիս սովորացնեմ կրակել, 9 և 7 տարեկան, բայց աղջիկս էլ իմ օգնությամբ փորձում կրակել 3 տարեկան։ Դավիթ Սողոմոնյանը այն առաջիններից է, որ օրենքն ընդունվելուն պես շտապել է տեսական քննության ու հաջողվել։ Եվս մի քանի օր և կմասնակցի գործնականին։ Ասում է, մեր իրականությունում բոլորը պետք է զենք ունենան և կարողանան կրակել։ Միայն այդպես կկարողանանք պաշտպանել հայրենի հողը։ Զենքով են պաշտպանում հողը, այդ իրականությունը ու այդ արդեն վերջի տարիներին հասկացանք։ Առայժմ ազատազեն ռազմամարզական կազմակերպությունը միակն է, որը ներքին գործերի նախարարության պահանջով ապահովված է համապատասխան պայմաններով ու արդեն անցկացնում է քննություններ։ Խորհրդի ներկայացուցիչ Արամ Քոչարյանը հիշեցնում է, օրենքում փոփոխությունների անհրաժեշտության մասին վաղուց են խոսել, առաջարկել են քննությունն անցկացնել հնարավորինս խիստ ու համապարփակ, ինչն էլ այդպես էլ կյանքի չի կոչվել։ 80 հարց է, 80 հարցը հիմա այն արդեն չգիտեմ 20-30 հոգի եկի հանձնելա, ասում է, բանը, նախորդ օրը 2-3 ժամ պարապում ենք, գայս ենք, դե 80 հարցի ինչ է, 80 հարցի պատասխանները մի քիչ է տրամաբանություն ունենաս, միանգամից կսովորես, եթե քննություն կա, այդ ամեն ինչը անենք շատ ավելի ոնց որ պրոֆեսիոնալ ու ինչ-որ բան նշանակի, երբ որ դու ունես թույլատրություն։ 83 հարցից պատահականության սկզբունքով համակարգչի էկրանին հայտնվում է 10 հարց, որից 8-ին դիմորդը պետք է ճիշտ պատասխանի։ Դրական արդյունքի դեպքում 3 օր անց կարող է ներկայանալ գործնական քննության։ Մի քանի վարժություններից ամենակարևորը 100 կամ 50 մետր հեռավորությունից հրազենով նշանակետին կրակելն է։ Նշանակիտի խոցման էֆեկտիվությունը շատ ազդեցություն չի ունենում ընդհանուր գնահատականի վրա, որովհետև ամեն դեպքում սա քննությունն է, թե ինչքան լավ եք դուք կրակում, սա այլ քննությունն է, ինչքան պատրաստ եք դուք զենք ունենալ։ Օրենսդիրն առաջարկել է տեսական և գործնական քննության համար սահմանել 3000 դրամ, բայց սա նույնիսկ փամփուշտի գին չէ, ասում են ազատազենի տղաները, քննության գին սահմանել են սիմվոլիկ 10 դրամը, գումար աշխատելու միտք չունեն, փոխարենը անվտանգ զենք կրելու գաղափարն են որդեգրել։
Անցած տարվա վերջին ամիսներին Հայաստանը չմասնակցեց հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության տարբեր մակարդակներով կազմակերպված հանդիպումներին։ Ավելին, բոյկոտեց Մինսկի գագաթնաժողովը արտաքին գործերի և պաշտպանության նախարարների հանդիպումը, ՀԱՊԿ անդամ երկրների խորհրդարանների նախագահների հանդիպումը։ Դեկտեմբերի 21-ին Հայաստան ժամանեց ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը։ Երևանում պետք է ստորագրվեին փաստաթղթեր, որոնք ընդունվել էին Մինսկում ՀԱՊԿ գագաթնաժողովում, սակայն հայտնի չէ Հայաստանի իշխանությունները կմիանան այդ համաձայնագրերին, թե կանտեսեն դրանք։ Ադրբեջանը ցավոք մեզ հետ խաղաղություն չի ուզում, այլ խաղաղության մասնակցությունների անգամ խաղաղության համաձայնագիրը փորձելու է օգտագործել մեզ դեմ նոր հաջորդ ագրեսիան լեգիտիմացնելու նպատակով, այսինքն իրենց ուզածը խաղաղությունը չի, և հետևաբար անգամ խաղաղության փաստաթղթի ստորագրումը, այնպես ինչպես Ադրբեջանն է պատկերացնում, դա ավելի շատ կմոտեցնի հաջորդ պատերազմը, քան կհեռացնի։ Հայաստանի իշխանությունները ՀԱՊԿ-ին մեղադրում են 2021-ի և 2022-ի Ադրբեջանի հետ սահմանին զինված բախումների ժամանակ պայմանագրային պարտավորությունները չկատարելու, Երևանին աջակցություն չցուցաբերելու մեջ։ Սա մի կազմակերպություն է, որտեղ անդամները պարտավորվում են պաշտպանել, եթե շատ կարճ ձևակերպենք, միմյանց սահմանները։ Հիմա մեր սահմանները խախտվել են, և մենք տեսել ենք, որ այս կազմակերպությունը այնքան էլ չի շտապել այդ սահմանները պաշտպանել։ Այնուամենայնիվ, թղթի վրա Հայաստանը դեռ ՀԱՊԿ անդամ է, ինչը նշանակում է, որ Մինսկի գագաթնաժողովի փաստաթղթերը իրավական ուժ չեն ունենա, քանի դեռ Հայաստանը չի ստորագրել դրանք։ Փառապես ՀԱՊԿ-ում բոլոր որոշումները ընդունվում են կոնսենսուսով։ Պատճառներից մեկն էլ նաև դա է, որ ես ասում եմ, որ Հայաստանի դեմ ագրեսիայի դեպքում չեմ կարծում, թե ՀԱՊԿ-ը արագ կարձակարգի, որովհետև այնտեղ էլ, եթե պարզացեք, Ադրբեջանը հանույն ՀԱՊԿ-ում ավելի շատ դաշնակիցներ ունի, քան Հայաստանը։ Ադրբեջանը Հայաստանի նկատմամբ չի համաձայնվի նոր ագրեսիա ձեռնարկել առանց Ռուսաստանի հետ նախապես համաձայնեցնելու։ Իսկ Ռուսաստանը ադրբեջանական այդ ագրեսիան կարող է ընկալել որպես Հայաստանի իր ուզած օգնության դիմաց Հայաստանից իր ակնկալածը օգնելու միջոց։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարի հետ հանդիպումների վերաբերյալ պաշտոնական Երևանը որևէ մեկնաբանություն չի տվել, սակայն Տասմագամբետովի այցի նախորդին ասվել էր, որ Հայաստանը կքննարկի կազմակերպության փաստաթղթերին միանալու հնարավորությունը։ ՀԱՊԿ-ի մասին հարցը նույնպես անպատասխան թողեց արտաքին գործերի նախարարը, սահմանափակվելով լակոնիկ մեկնաբանությամբ։ 2024 թվականը հարուստ է լինելու նախագահական ընտրությունների առումով։ Ադրբեջանում նախագահական ընտրությունները լինելու են արտահերթ։ Իլհամ Ալիևը ստորագրել է հրամանագիր, ըստ որի արտահերթ նախագահական ընտրությունները տեղի կունենան 2024 թվականի փետրվարի 7-ին։ Նախագահական ընտրություններ են սպասվում նաև Ռուսաստանի Դաշնությունում։ Ընտրությունները կանցկացվեն 2024 թվականի մարտի 15-ից 17-ը։ Ռուսաստանի Դաշնության գործող նախագահ Վլադիմիր Պուտինն արդեն պաշտոնապես առաջադրվել է որպես նախագահի թեկնածու։ 2024 թվականին տեղի կունենան նաև Եվրախորհրդարանի ընտրությունները, դրանք կանցկացվեն հունիսի 6-ից 9-ը։ Այս ընտրությունները լինելու են 10-րդը 1978 թվականի առաջին ընտրություններից ի վեր և առաջինը Բրեքսիթից հետո։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի ընտրությունները տեղի կունենան տարեվերջին 2024 թվականի նոյեմբերի 5-ին։ Ամերիկայի Միացյալ Նահանգները ընտրելու է իր 60-րդ նախագահին։ Ռուսաստանի և Թուրքիայի նախագահներ Վլադիմիր Պուտինի և Ռեջեփ Թայիպ Էրդողանի հանդիպումը մշակվում է դիվանագիտական խողովակներով, սակայն ամսաթիվն ու վայրը դեռևս չեն նշվում։ Այս մասին հայտնում է RIA Novosti-ին։ Ռուսաստանի ղեկավարն ավելի վաղ հայտարարել էր, որ ծրագրում է հանդիպել իր թուրք գործընկերոջ հետ 2024 թվականի սկզբին, իսկ մինչ այդ նրանք չեն կարողացել հանդիպել Էրդողանի խիտ գրաֆիկի պատճառով։ Թուրքիայի նախագահի աշխատակազմում պարզաբանել են, որ հանդիպում նորակարգում է, համապատասխան աշխատանքներն իրականացվում են դիվանագիտական խողովակներով, առայժմ հստակություն չկա։ Դեկտեմբերի 19-ին Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտնել էր, որ Պուտինի և Էրդողանի հանդիպման օրն ու վայրը կհամաձայնեցվեն։ 34-ամյա Գաբրիել Ատալը նշանակվել է Ֆրանսիայի վարչապետ։ Գաբրիել Ատալը Ֆրանսիայի պատմության ամենաերիտասարդ վարչապետն է։ Նախքան այս նա զբաղեցնում էր կրթության նախարարի պաշտոնը։ Ատալը Մակրոնի ամենամոտ աջակիցներից էր և շատ փորձագետների կարծիքով Մակրոնի կողմից դիտարկվում է պոտենցիալ իրավահաջորդ։ Հիշեցնենք, որ նախկին վարչապետ Էլիզաբետ Բորնը հրաժարական է տվել։ Նա գլխավորել է Ֆրանսիայի կաբինետը 2022 թվականի մայիսից ու անցյալ տարի ներդրել է կենսաթոշակային խիստ բարեփոխումը։ Հանրապետությունում մթնոլորտային պահպանության ոլորտում արձանագրվել է 330 խախտում, որից 153-ը Երևանում։ Վնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի ղեկավարը նշել է, որ նպատակ ունեն նվազեցնել փոշու արտանետումները և կանխարգելել խախտումները։
խոսքը մասնավորապես այդ փոշի նստացման ջրիերի թնդանոթների մասին է խոսքը, որը բավականին հաջողությամբ այսօր արդեն կիրառություն է ստացել, օրինակ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի կողմից, որը մեծ հանքարդյունաբերող է եւ ամենաշատ փոշու արտանետումները իր մոտ են, շատ արդյունավետ եւ արդեն իսկ Երևան քաղաքում կառուցապատողներից, խոշոր կառուցապատողներից մեկը սկսել է դա օգտագործել։ Մարտիրոսյանի դիտարկմամբ մայրաքաղաքում մթնոլորտային օդի վիճակը միայն շինարարության պայմանավորված չէ, դա նաև պայմանավորված է կանաչ գոտիների քանակով, չոր կլիմայական պայմաններով։ Բացի այդ, ուսումնասիրությունների արդյունքում պարզվել է, որ բացօթյա շինանյութի վաճառքով զբաղվող ֆիզիկական անձինք ու կազմակերպություններ կան։ Ուղղակի այդ շինանյութը բաց վիճակում են դնում եւ եղանակի հետ կապված այդ արտանետումներն են լինում։ Մենք այդ համապատասխան հատվածները արձանագրել ենք, ֆիքսել ենք եւ տրամադրել ենք Երևանի քաղաքապետանի։ Մարտիրոսյանի խոսքով տեսչական մարմնի մանրամասն ուսումնասիրության արդյունքում հայտնաբերված խախտումների հիման վրա պետ բյուջեի մուտքագրվել 150 միլիոն դրամ։ Հարուցվել են նաեւ քրեական գործեր, զգալի ավելացել են սահման վաստուգանքների չափերը։ Օրինակ ջրօգտագործման թույլտվության հետ կապված նախկինում 100-200 հազար դրամ էր, հիմա 500-ից մինչև 800 հազար դրամ տուգանք է նախատեսված, այսինքն բազմակի ավելացել է, օրինակ առանց շրջակա միջավայրի ազդեցության գնահատման գործնություն իրականացնելը որոշակի դեպքերում մինչև 3 միլիոն դրամի տուգանք է նախատեսում։ Մարտիրոսյանը տեղեկացրեց, որ 2024 թվականից ավելի շատ ստուգումներ են լինելու, նա հորդորեց քաղաքացիներին հետևել բնապահպանական ոլորտում օրենսդրությամբ սահմանված նորմերին։ Հռոմի Ֆրանցիսկոս Պապը դիվանագետների առաջի իր ամենամյա ելույթում կոչ է արել հրադադարի ռեժիմի հասնել բոլոր ճակատներում, այդ թվում Լիբանանում։ Նա նշել է, որ Իսրայելի ռազմական պատասխանը առաջացրել է բացառիկ ծանր հումանիտար ճգնաժամ և աներևակայելի տառապանք խաղաղ բնակչության համար։ Հռոմի Պապը հավելել է, որ Գազայի հիվանդանոցները, դպրոցները և պաշտամունքի վայրերը պետք է ստանան անդրաժեշտ պաշտպանություն։ Սանկտ Պետերբուրգի նավահանգստում մաքսային ծառայության աշխատակիցները արգրավել են ավելի քան 1 տոննա կոկաին, որի արժեքը կազմել է 11 միլիարդ ռուբլի։ Մաքսանենգ ապրանքով Բեռնար կղը ժամանել էր Նիկարագուայից։ Անցագործները Բեռների մոդուլի վերին մասում թաքցրել են մոտ 1000 բրիկետ կոկաինով, հարուցվել է քրեական գործ։ Պայոց Զորի մարզում խոշոր վթար է տեղի ունեցել։ Երևան Մեղրի ճանապարհին ներգևս անհայտ հանգամանքներում բախվել են Mitsubishi-ն ու Renault-ն, Volvo-ն ու VAZ-2102-ը։ Յոթ հոգի տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Վայքի բժշկական կենտրոն։ Վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիները, օպերատիվորեն ժամանած Վայքի բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկների հերթապահխմբերը, Վայքի թիվ 61 հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարներն ու Վայոց Զորի մարզի պարեկները։ Վիրավորներից մի քանիսին մեքենաներից դուրս են բերել փրկարարները, պարեկներն ու քաղաքացիները, որից հետո փրկարարները հոսանքազրկել են մեքենաները, տեղում իրականացրել հերթապահություն, իսկ բժիշկները վիրավորներին մինչև հիվանդանոց տեղափոխելը տեղում առաջին բուժօգնություն են ցուցաբերել։ Իսկ հունվարի 9-ին մայրաքաղաքում ներքին Չարբախի առաջին փողոցում 26-ամյա Արամ Մկրտչյանը Մերսեդեսով դեռևս անհայտ հանգամանքներում դուրս եկել երթևեկելի գոտուց բախվել բետոնե էլեկտրասյանը, գազատար խովակի երկաթե հենասյուներին կոտրել բետոնե էլեկտրասյունն ու գլխի վայր հայտնվել դաշտով անցնող ջրատարի մոտ։ Վարորդին առաջին օգնության են հասել քաղաքացիները։ Սկզբում նա հրաժարվել է հիվանդանոց գնալ, ինչի պատճառով շտապօգնությունը հեռացել է, սակայն որոշ ժամանակ անց հերթական շտապօգնությունն է ժամանել ու վարորդին մարմնական վնասվածքներով տեղափոխել Աստղիկ բժշկական կենտրոն։ Օպերատիվորեն ժամանել են Երևանի 4-րդ հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարները, Երևան քաղաքի գնդի առաջին գումարտակի 2-րդ վաշտի պարեկները, ինչպես նաև Գազպրոմ Արմենիա, Տրանսգազ և Գազպրոմ Արմենիայի Շենգավիթի մասնաճյուղի աշխատակիցներն ու Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության ներկայացուցիչները։ Նունե Գրիգորյան, Գագիկ Շամշյան, այսօր։